Չի եղել որևէ ուղղություն, որ մենք գնանք եւ հրաշքով չփրկվենք։ Հարցազրույց ես գրում եք, ասում են՝ «Տղեք, մտեք շուտ թաքստոցը, արագ, արագ, շուտ»։ Պարկետ։ Եթե գնդակ է, անցնում կողքովդ կամ արկա պայթում կողքը, ուրեմն դա քո համար է։ Համարը վերցնելու պահին պայթում եղավ ու հող լցվեց համին վրա համեց զինվորի, բայց շարունակում էր ինքը թվեր ներասում, Viber-ի հեռախոսի, ասել շարունակում էի գրել։ Մի զգացողություն ունեի, որ քո ընտանիքի անդամին, այսպես ասած, չգիտեմ, որդուդ կամ եղբորդ ճանապարհում ես ռազմաճակատ։ Քշելու ընթացքում ռեյքով են գնացել, եկե որ որտեվ կարող է ամեն վերջի կադրը լինել, էլի։ Այս պատերազմ մեր բանակը չի պարտվել։ Մենք ոչ թե լսել, այլ տեսել ենք դա։ Զինուժներն են տեսել դա։